Այս հերոսապատումը նվիրվում է մի քաղաքի, որը հայոց պատմագիտական գրականության մեջ հիշատակվում է դեռևս 5-րդ դարից։ Քաղաք, որը մշտապես դրսևորվելով որպես հայոց ազատատենչ կամքի անպարտ բերդամրոց, 1170 թվականին բազում մարտերից հետո վերջինը տեղի տվեց Հայաստան ներխուժած Սելջուկ թուրքերին և Բաղաբերդի հերոսական կռվով հիմնավորեց վերստին հառնելու լեռնականի իր երթումը։ Իր անվեհեր լեռների պես տոկուն ու համար կապանցին դարձյալ վերջինն էր, որ եղբայրության ու հավասարության կեղծ հորդորներով Հայաստան ներխուժած բոլշևիկների դաժան հաշվեհարդարին դիմակայեց բացառիկ հերոսությամբ։ Եվ մինչև 1921 թվականը Սյունիք լեռնահայաստանում պահպանեց հայոց պետականության նշխարները։ Կամքի և արժանապատվության հավատակնություն էր, կապանը ձայնեց, զորակցեց Արցախ աշխարին և ընդարձակելով իր սահմանները առավել զորեղ ու հաստատուն դարձրեց ըմբոստ քաջերի անպարտ օրանը, մեկն միշտ ամրագրելով վրիժակ բասկի կենթանի լեգենդը, որը կոչվում է քաջած յոթնաբերդ։ Տասերորդ դարից սկսած կապանը հանդիսանում է Սյունիքի թագավորության մայրաքաղաքը։ Երկնաձիգ լեռների զառիվեր լանջերին բազմած քաղաքը ունի դիրքային մի շարք առավելություններ։ Նրա արևմտյան կողմում գտնվող Բաղաբերդ գրհան բերդերը մշտապես ապահովում էին քաղաքի անվտանգությունը օտար հարձակումներից։ Քաղաքի հյուսիսային կողմով կիրճի ձգվող լայնությամբ անցնում է ողջի գետը, հարավային կողմով ձգվում են արևիկի բարձրաբերձ և ժայռոտ լեռները։ 12-րդ դարում անառիկ երկրամասի անվտանգությունը ապահովում էին Սյունիք աշխարհում տեղակայված 43 բերդերը, և պատահական չէ, որ կապանը հնում կոչվել է նաև յոթնաբերդ, գավառի սահմանները տեղանշող 7 բերդերի առկայության բերումով։ Պատմության բոլոր ժամանակներում երկրամասի բնակիչներն աչքի են ընկել իրենց ըմբոստ քաջությամբ և խիզախությամբ։ Անմատչելի լեռների ու քարափների ծերպերին բնակվող հայը բոլոր ժամանակներում եղել է վերսիրտ ու հպարտ, շիտակ ու ստեղծագործ շինական, բայց և գոյամարտի հնոցում մշտապես թրծել է երկաթյա կամքն ու ռազմիկի մշտանորոք բազուկը։ Հառնեց 1988 թվականի Արցախյան ազատագրական պայքարը։ Եղբայր բարեկամի միտումով բոլշևիկների թուրք թաթարներին անհատույց նվիրված Արցախ աշխարհը ալեկոծվեց ու մայր Հայաստանին վերամիավորվելու հաստատուն վճռով զենք բարձրացրեց, վերահաստատելու իր իրավունքն ու կամքը։ Բռունցքվեց համայն հայությունը, իր գիտակցական պարտքի պատվո դրոշը ծածանեց նաև Կապան քաղաքը։ Արցախի խաղաղ միտինգներին հակազդող ազերիների բիրտ ոչիների արձագանքները հասնում էին Կապան, ուր հետզհետե ձևավորվում էր թշնամուն համարժեք պատասխանելու զինական կեցվածքը։ Այդ փորձը կար, մոռացված չէր։ Կապանցու հիշողության դարբնոցում հավերժորեն ճառագում են մեծափառ նվիրյալների հերոս անունները՝ Անդով Կիշխան, Մովսես Գ. Խոտանանցի, Դավիթ Բեկ, Մելիք Ստեփանյան, Սպարապետ Նժդե, Արամ Մանուկյան, Պողոս Տեր Դավթյան։ Կապանում սկիզբ առան ցույցեր, միտինգներ, գործադուլներ։ Ազերիների հետ գրեթե ամենօրյա բախումների արդյունքում շրջանի 17 գյուղերից 11,000 ազերիներ խորհրդային բանակի ուղեկցությամբ լքում են իրենց բնակավայրերը,
փոխարենը կապան են հասնում Զումգայիթի, Բաքվի, Նախիջևանի, թալանված ու մի կերպ կոտորածից փրկված հազարավոր հայ գաղթականներ։ Գորիս և կապան են մտնում խորհրդային զինվորական հատուկ ստորաբաժանումները և հաստատում պարետային ժամ։ Ձերբակալությունների ու հետապնդումներին զուգահեռ կապանի շրջանում ձևավորվում են առաջին ինքնապաշտպանական ջոկատները։ 1990 թվականին կազմավորվեց կապանի և քաջարանի երկրապահ կամավորականների միությունը, որոնք անուրանալի ավանդ ունեցան քաղաքի ինքնապաշտպանության գործում։ Երեկվա շինականն ու գյուղացին ձեր թեմանուկ մի կողմ թողեցին իրենց խաղաղ զբաղմունքն ու դարձան զինվոր ու զինապարտ։ Շիկահողի, Հանդի, Սրաշենի, Դավիթ բեկի և շրջանի բոլոր գյուղերի կամավորական ջոկատները այսուհետ պարտավոր էին մեծ զգոնությամբ հսկել իրենց գյուղերի անվտանգությունը։ 89-ին դադարեց Երևան-Նախիջևան կապան երկաթգծի աշխատանքը։ Երևանին կապող միակ ուղությունը 30 կիլոմետրանոց դժվար անցանելի սահմանային ճանապարհն էր, որի կեսարիթմը անընդհատ խաթարվում էր ազերիների անընդհատ հարձակումներով։ Այդուհանդերձ, համառ ու տևական ջանքերի շնորհիվ գործի դրվեց լեռնային խիստ կտրտված տեղանքով կապան աղվանի Տաթև ճանապարհը։ Հայոց աշխարհին նոր ողբերգություն էր պատել։ Պատուհասեց Սպիտակի և Գյումրիի երկրաշարժը։ Հայաստանի բոլոր շրջաններից աղետի գոտի էին շտապում հազարավոր հայնակիցներ։ Գտնվելով շրջափակման մեջ, փաստորեն ինքն իսկ հուսալով օգնության կարիք, բազմաթիվ կապանցիներ մեկնեցին աղետի շրջաններ կիսելու իրենց եղբայրների ցավն ու զրկանքը։ Կապանի գյուղերի մերձակայքում վխտացող ազերի ելուզակները չէին դադարեցնում անաստագողություններն ու առևանգումները։ Հեռահար արկերի պայթյունները նորանոր ավերածություններ էին սփռում։ Դեռ մի քանի տարի առաջ կապանցին հպարտանում էր, որ սովետների երկրին տալիս էր պղնձի արտադրության 5 և մոլիբդենի 35% ցուցանիշ։ Հպարտանում էր իր 40-ից ավելի արտադրական ձեռնարկություններով, բարձրահարկ շենքերով, քաղաքակիրթ բոլոր նվաճումներով, երկաթգից, օդանավակայան, երգեհոնային դահլիճ։ Սակայն պատերազմը կատվածահար էր դարձրել քաղաքի երբեմնի աշխույժ կենսաղիթմը։ Տասնյակ բնակավայրեր ու արտադրական ձեռնարկություններ դարձել էին ազերիների ամենօրյա հրետակոծության թիրախ։ Կապանի վրա առաջին արկերը պայթեցին 1992 թվականի ապրիլի 10-ին։ Այսպիսով ազերիների չհայտարարված պատերազմը ներխուժեց նաև Հայաստանի հարավային սահմաններ։ Պատերազմ, որ 2 տարի շարունակ կապանը պիտի դարձներ հրթիռահարումների, օթային ռմբալետումների թիրախ։ Կապանը Հայաստանի միակ սահմանամերձ քաղաքն էր, որը ենթարկվեց 2 օթային հարձակումների։ Ահա այս դժնդակ պայմաններում էլ հյուսվում էր հաղթանակի լեգենդը որպես քաջության ու նվիրումի անբեկանելի վարքագիծ։ Ապրիլի 25-ին հայկական ուժերի ամրությունները ճշտելու նպատակով ազերիները մի քանի ուղություններով հարձակվեցին հայկական սահմանապահ ուժերի հենակետերի վրա։ Տևական պատրաստություններից հետո ազերիները գործադրում էին զենքի գրեթե բոլոր տեսակները։ Սյունիք խորհրդային տնտեսության դիրքերում ֆագոտի հրահար հրթիռը խոցեց առաջապահ դիրքի զրահամեքենան, զոհվեցին անձնակազմի 5 մարտիկները։ 92 թվականի ապրիլի 24-ից սկսվեց և մինչև դեկտեմբերի 10-ը ավելի քան 8 ամիս շարունակվեց կապանի գյուղերի շրջափակումը։ Շրջանի 18 գյուղեր դարձել էին ադրբեջանական ռազմական հենակետերի և օդուժի ռմբակոծման թիրախ։ Գրեթե ամբողջապես կտրվել էր կապը Եղվարդ, Ագարակ, Ուժանիս և Խդրանց գյուղերի հետ։ Այն օրերին վերոհիշալ 3 գյուղերի վրա պայթեց 6000 արկ։ Միայն Եղվարդ գյուղը գնդակոծվում էր 10-ից ավելի կրակակետերից, ինչի հետևանքով ավերվեցին 15 և վնասվեցին հարյուրավոր տներ, զոհվեցին գյուղի 5 խաղաղ բնակիչներ։ Լեռան ծերպերին բազմած հնամենի այս բնակավայրում իր փառավոր քունն է գրկել Դավիթ բեկի զինակիցը, 18-րդ դարասկզբի ազատագրական պայքարի հերոս Թորոս Իշխանը։ 20-րդ դարասկզբին նրա սրբազան գերեզմանին էին երթվում Նժդեհյան գայլավաշտերը, իսկ դարավերջին այստեղ պիտի նորոգվեր հին ուխտը, քանզի հայի կռիվը անավարտ է, հարատև։
Հայրենի տունն ու երկրամասը լքելու մասին ոչ ոք չէր մտածում։ Միայն որոշ գյուղաբնակներ տեղափոխվել էին Կապան բարձրահարկերի նկուղներում կանանց ու երեխաներին ռմբակոծություններից պատսպարելու համար։ Պատերազմը խաթարել էր Կապանի շրջանի բնականոն անդորը, բայց ոչ Կապանցու աննկուն հոգին։ Այն դեռ պիտի ժայթքեր և ցասման խոյանքի մեջ պիտի կործաներ իր ազատությանը սպառնացող անդեմ ու անհավատ քոչվորին։ Եթե Զանգեզուրը նորից զգա իմ կարիքը, ես կվերադառնամ։ Խուստուպի անարիք լեռան ձերբերում արձագանքվող սպարապետի կտակը ոգի էր առել ու նա իրան բոցավար հրով նոր զորահավաք ու նոր զորաշարժեր էր հրամայում։ Ու կարծես այդ զորականչի հրամանով Կապանի գյուղերի ջոկատների, առանձնակի վաշտի, երկրապահի և կամավորական մարտիկներից կազմված պայմանագրային գումարտակի հիմքի վրա ձևավորվեց Կապանի 5-րդ մոտոհրաձգային բրիգադը։ Բրիգադի կազմում էին նաև նոր կազմավորված կարմրաքարի, շարժիկի, շիկահողի և դեսանտային գրոհային գումարտակները շուրջ 700 կապանցի մարտիկներով, որոնք անձնվիրաբար հսկում էին 116 կիլոմետր սահման ունեցող Կապանի անդորը։ Առաջին զոհերին Կապանցին հրաժեշտ տվեց պատերազմական օրերին հատուկ զուսպ արժանապատվությամբ, կսկիցով, ցավը սրտում, բայց ոչ վհատ, բայց ոչ նահանջի զգացումով։ Ավելին, մարտական ընկերների սխրանքը հուսադրում ու գոտը պնդում էր ամենքին։ Ուրեմն ոչինչ իզուր չէ, քանզի Կապանը չի ընկրկում թշնամու առջև, որովհետև սիրում և պաշտում է հայրենի օրալը։ Մինչ շրջանում ռազմական գործողությունների ծավալումը, Կապանում արդեն հացի պակաս էր զգացվում, այլուրը չէր բավարարում, իսկ որոշ ժամանակ անց այն իսպառ վերջացավ։ Օթային ռմբահարումների ժամանակ հացի հերթին սպասող 27 զոհ և 40 վիրավոր եղան։ 15 օր շարունակ քաղաքում հաց չկար, մարդիկ անհավատալի տոկոնություն էին ցուցաբերում, վիճակը ուրհասական էր, սակայն դիմակայելու և հաղթահարելու հույսը Կապանցուն երբեք չէր լքում։ Քաղաքը կարծես ընկղվել էր մոռացության ու անտարբերության անդունդը։ Պատերազմական օրերին նույն ծանրությունն էին ապրում սահմանամերձ Գորիսը, Սիսյանը, առավելևս Արցախը, մնում էր ապավինել սեփական ուժերին։ Վերջապես լսվեց ընդհանուր ցավը մեկտեղ կիսելու եղբայրական օգնության ձայնը։ Աթրպատականի և Թերյանի հայկական թեմական խորհուրդները Կապանի հայ հեղափոխական դաշնակության ջանքերով 64 բեռնատար մեքենաներով 500 տոննա եգիպտացորենի ալուր բերվեց Կապան։ Արամ Մանուկյան կոմիտեության տղաները իրենց ուսերով էին առաջ հրում լեռնանցքի ձնաբքի մեջ թաղված մեքենաները։ Որոշվեց յուրաքանչյուր բնակչին հատկացնել 5 կիլոգրամ ալյուր։ Քաղաքը ինքնակազմակերպվում էր, կազմավորում գոյապայքարի իր մարտավարությունը։ Կապանցի պատանուն այլևս չէր ընկճում դաժան ձմեռը, իր ուժերը բավարարում էին ընտանիքին վառելիք հասցնել, ոչ ոք չէր խուսափում իր բաժին կռվից, պատերազմ էր և ամեն ոք պարտավոր էր իր ավանդը գումարել ընդհանուր գործին։ Այսօր էլ պատերազմական փառավոր օրերի հարկը գիտակցող Ալիք Վեզիրյանի պահոցներում դեռ պահպանվում են Կապանցու շիտակ ու նվիրյալ հոգին հաստատող այն փաստաթղթերը, որտեղ մեկիկ-մեկիկ արձանագրված են զենքի հայթայթման համար գումար նվիրած կապանցիների պայծառ անունները։ Բարսեղյանին հանձնեցի 300,000 ռուբլի զինամթերք գնելու համար, ստորագրում եմ, 14-09-92 թիվ, ես Կամո Ավանեսի Ավանիսյանս Ալիք Վեզիրյանից ստացա ավտոմատի փամփուշներ 4,320 հատ, որի համար ստորագրում եմ, Շիկահող գյուղի բնակչությունը հավաքել է 34,140 ռուբլի գումար, որից 12,065 ռուբլին մուծվում է խնայ բանկ, իսկ մնացածը տրամադրվում է զենքի, ինչպես նաև այլ պարագաների ձեռք բերմանը, ազատամարտիկների համար ծխախոտ, սնունդ, մոմ, բենզին, Շիկահողի գյուղխորհրդի գործկոմ։ Շ
ժողովրդների պատմությունը ոչինչ է առանց ինքնահաստատման պայքարի։ Սահմանում մարտնչող զինվորին զինամթերք էր հարկավոր, եւ այդ համընդհանուր հոգսին զինվորագրվել էին բոլորը՝ ուսուցիչ ու բժիշկ, շինական ու հողագործ։ Կապանցի մայրերը իրենց ընտանեկան ոսկիներն էին նվիրում, ճիշտ այնպես, ինչպես դարեր առաջ Դավիթ Բեկյան կռիվների ժամանակ հայոց տիկնայք էին իրենց թանկագին զարդերը նվիրում հայրենիքի փրկության համար։ Կապանցին պիտի ապրեր, կապանը պիտի չընկրկեր, որովհետև Արցախի քաջերը պիտի վստահ լինեին, որ իրենց թիկունքը ամուր է, այլապես ամեն բան վտանգված էր։ Զինամթերքի ապահովման գործում իրենց անգնահատելի օգնությունը մատուցեցին նաև կապանցի զինագործների խումբը, կավարտ չհասած Լենգրուպա տարածքի փորձարարական լաբորատորիայում Աբովյանից ու Չարենցավանից բերված կարաբինի փողերը հմուտ զինագործները հատուկ մշակմամբ պատում էին մոլիբդենով, որպեսզի զենքը առավել դիմացկուն լինի ու երկար ծառայի։ Առաջաձորում կաղնու փայտից կարաբինի խզակոտ էին պատրաստում, Արսենդային փակ այրումով վարոդի փայտացուխ էր պատրաստում, բրկվել էր հայի միտքը ու աղետին դիմակայելու իր արդար իրավունքներ հաստատում։ Շարուքարի դիրքը ռազմաստրատեգիական կարևոր նշանակություն ուներ։ Լեռան հակառակ կողմում ազելիների Նաջափլու, Շարափլու և Կարագյոլ գյուղերն էին։ Դիմացը գիրվասարն էր, որտեղից թշնամին ուղիղ նշանակությամբ գնդակոծում էր Շիկահող, Սրաշեն, Հանդ գյուղերին և Կապան քաղաքին։ Շարուքարի բնականից բարձրադիր դիրքը Կապանի հետախուզական վաշտի մարտիկների և Շիկահողի ջոկատի համար չափազանց կարևոր էր։ Բարձրից վերահսկելով ընդհանուր տարածքը, նրանք կարողանում էին ճիշտ ժամանակին լրացնել թշնամու կրակային օջախները։ Այդ հայորդիների անունները դեռ հրապարակված չեն, սակայն նրանց խիզախումը վավերացվել է շնորհակալ սերունդների հիշողության մատյաններում։ Շատ տարիներ են անցել, այսօր էլ Շարուքարի դիրքն այցելող այն օրերին տակավին երիտասարդ մարտիկը կարծես լսում է պատերազմական շարաչների արձագանքը և Երանի տալիս նրանց, ովքեր առավել ճշմարիտ ընկալեցին սրբազան հայրենիքի խորհուրդը։ Բնության օրենք է, անհամատեղելի են բացարձակ իրարամերժ տեսակները, մեկը իր չարագուշ ծնունդից ի վեր ոճիր ու ավելացություն է սպրում, մյուսը ազատ երկնով միտքը հառել է տիեզերքի անհունին և հրաշքներ է ծնում։ Պիտի կայանար այդ տարամերժ տեսակների վճռական բախումը, այն պայթեց 1992 թվականի դեկտեմբերի 10-ին։ Դաշնակցական վրիժարու Անդրանիկ Պողոսյանը մարտի նախորեին իր փորձն ու իմացությունն էր կիսում Կապանի ու Սիսյանի մարտիկների հետ։ Կապանի հատվածից մեծամասշտաբ հարձակումը Զանգելանի ուղությամբ որակվեց որպես նոր խանասոր, որպես Վարդանանց կռվի վճռական ճակատամարտ։ Տղերքը խմբվել էին սրբազան եռագույնի շուրջ և իրենց ուխտի անուրաց երդումն էին մակագրում ծիրանավարտ դրոշին։ Հետո, շատ ու շատ հետո, անաչար տարեգիրները հարգանքով ու հպարտությամբ պիտի թվարկեն այն հերոսների անունները, որոնք անմռունչ զոհաբերումով կասեցրին մեր հոգևոր նահանջը և սրբագրեցին մեր հաղթամարտյանի էջերը։ Իսկ մինչ այդ հին ավանդույթի համաձայն կապանցի մայրերը իրենց որդիներին կռիվ էին ճամփում ու խուրջիներում օրհնված լավաշ էին դնում։ Նրանց սիրագուտ հայացքներում մայրական աղերս կամ դալկություն չկար, ցորենհաց լավաշի բուրմունքի հետ հայոց մայրերը իրենց որդիներին հաղթական վերադարձի պատգամ էին հղում։ Կապանի թատրոնի դերասանները անսովոր բեմահարթակ էին ընտրել, Շհարժիկի զորանոցը, սակայն ինչ երջանկություն էր անհոգ հումորով զվարճացնել, թեկուզ և կարճ ժամանակով ընկերը, զրուցակիցը դառնալ նրա, ով ժամ հետո պիտի մղվեր կռվի ու մահվան հորձանքը։ Ամենքը իրենց միտքն ու հոգին էին գումարում հավաքական կռվի հաղթության համար։ Նախապատրաստական և հետախուզական բոլոր գործերն ավարտվել էին և գործողության ընդհանուր հրամանատար Անդրեսյանի հրամանով դեկտեմբերի 10-ի գիշերը սկսվեց լայնամասշտաբ հարձակումը։
կապանի գումարտակը Քաջարանի երկրապահ Վաշտի հետ ստանձնել էր ընդհանուր հարձակման մարտավարության պատասխանատվությունը գործողության բոլոր ուղություններով։ Սիսյանի 142-րդ գումարտակի 4 վաշտերի 462 մարտիկներ տեղակայվելով Շիկահող գյուղի դիրքերում պիտի ապահովեին հարձակողական առաջին գծի առաջխաղացումը, այնուհետև գնացքի գծերով առաջանալով Տրիցատկա գյուղի ուղությամբ գետի ձախ մասում պիտի միանային կապանի գումարտակին, Սիսյանի սահմանապահ վաշտին և ընդհանուր գրոհով ապահովեին կայծակ գործողությունը։ Սիսական գնդի վաշտերը գիշերվա մթի մեջ շարժիկի հենակետից ուղղվեցին հարձակման դիրքերը։ Արաբոտ ջոկատի մարտիկներն ամրացել էին Դավիթբեկ, Կաղնուտ և նոր առաջաձոր գյուղերի հարձակողական դիրքերում։ Արաբոն իր գործողություններով պիտի շեղեր թշնամուն գլխավոր հարվածի թաթերաբեմից։ Հանկարծակի եկած ազերիները, չկարողանալով պատշաճ դիմադրել, նահանջում էին մեկը մյուսի ետևից ամայի թողնելով Սեյդլար, Աղքան, Ղազանչի, Շարապլու գյուղերը։ Ընդհանուր առմամբ հայկական ուժերի հսկողության տակ անցան Զանգելանի շրջանի 10 գյուղեր։ Գազազած ազերիները հրահար հրանոթների ու գրադի թիրախ դարձրեցին Կապան քաղաքը։ Դարձյալ օդ բարձրացան ազերիների մարտական ինքնաթիռները։ Կապանի խռոված երկնակամարում բացվեց 1992 թվականի դեկտեմբերի 11-ի հաղթական առավոտը։ Երեկվա ռմբահարումներից հետո նոր ավերածությունները քաղաքը դարձրել էին էլ ավելի մռայլ ու ողբերգական։ Բազմաթիվ զոհերն ու վիրավորները նոր ցավ ու կսկից բերեցին կապանցիներին, սակայն այդքան դժվարին հաղթանակի ղողանջը, որի շնորհիվ ազերիների դիրքերը զգալիորեն հեռացվեցին կապանի շրջանից, մխիթարում, ջերմացնում էր ամենքի հոգիները։ Թվում էր Շուշիի և Լաչինի ազատագրումով ազերի հրամանատարները պիտի հաշտվեին պարտության հետ, սակայն նրանք Արցախում նոր հարձակումներ սանձազերծեցին։ Այդ հարձակումներից անմասն չմնաց նաև Կապանի շրջանը։ Տարածաշրջանում հետագա մարտական գործողությունների ընթացքը մարտական վավերագրություններում արձանագրվել է հետևյալ կերպ։ Ապրիլի 9-ի լույս 10-ի գիշեր Սրաշենի ուղությամբ Թշնամին առաջ է անցել Ճակատեն, Շիկահող, Ներքին Հանդ գյուղերի ուղությամբ։ Հարյուրավոր ազերի զինյալներին ուղեկցում են տասնյակ զրահամեքենաներ և տանկեր։ Թիկունքում մնացած ծավ և շիշկերտ գյուղերի մարտիկները 2 օր շարունակ կտրված լինելով օգնական ուժերից հերոսաբար պահել են իրենց դիրքերը։ 92 թիվ 10 հոկտեմբերի Ջամբար գյուղի մոտ ոչնչացվել է Թշնամու 2 զրահամեքենա։ 1992 թվական դեկտեմբերի 22 ադրբեջանական մեծաքանակ հարձակում Ագարակ Եղվարդ հատվածում Կապանի գումարտակի հակահարձակման արդյունքում հակառակորդը մեծ կորուստներով դուրս շպրտվեց։ 1993 թվական մարտի 17 կանխելով Թշնամու առաջխաղացումը գումարտակի մարտիկները առաջ են անցել և Տրիցատկայի մատույցներում ամրացել են ռազմավարական նշանակության կարևոր բարձունքներում։ 1993 թվական ապրիլի 1 հետախուզական վաշտի զեկուցագիր։ Հետախուզական վաշտի մարտիկները Սրաշենի հատվածում հայտնաբերեցին Թշնամու նոր կոտակումներ, նախահարցակ չլինելով ամրապնդվեցին Բախման հնարավոր հատվածում։ Ապրիլի 10-ին դեռ լույսը չբացված Թշնամի մեծ ուժերով շուրջ 400 հոգի անցավ անսպասելի հարձակման։ Հանդ գյուղի ուղությամբ ռմբակոծում էին Թշնամու տանկերը, ուժերն անհավասար էին, փոքրատիվ խմբով անհնար էր դիմակայել նման հարձակողական ուժին։ Հնարավորինս դիմադրելով Սրաշենի բնակիչներին տեղափոխեցինք ապահով վայր, սակայն ցավալի զոհեր ունեցանք 2 մարտիկ և 3 խաղաղ բնակիչ։ Մեզ միացան Սրաշենի մի քանի զինված բնակիչներ, մարտը շարունակվեց մինչև ուշ գիշեր։ Մեզ օգնության հասած նոր ուժերի շնորհիվ ապրիլի 11-ի առավոտյան անցանք հակագրոհի և Սրաշենից թուրքերին դուրս շպրտեցինք։ 93 թիվ օգոստոսի 16 առավոտյան 7:55 րոպե Թշնամու 4 ռմբակոծիչներ իրենց մահաբեր բեռը նետեցին Կապանի վրա, կան տասնյակ զոհեր և վիրավորներ։ Զեկույցի վերջը։ Հետախուզական վաշտի հրամանատար Արթուր Գևորգյան, Բարս։
պատերազմ էր, ծանր կորուստներով լի պատերազմ։ Սակայն կապանցին չեր մոռացել իր պատմության պանծալի տարեթվերը։ 1993 թվականի մայիսի 28-ին Կապանի ողջ բնակչությունը մեծ հանդիսությամբ նշեց Հայաստանի առաջին հանրապետության հիմնադրման տարելիցը։ Պատերազմը ավարտին էր մոտենում, սակայն հին երդումի մի վերջին զարկը առջևում էր։ 1993 թվականի օգոստոսի 4-ին Կապանի 5-րդ բրիգադի մարտիկները Լեռնային Ղարաբաղի պաշտպանության բանակի զորամիավորումների հետ մարտական գործողության արդյունքում մտան Ղուբատլու։ Ազերիների երբեմնի փառքի քաղաքը ծանր տնքոցով հեծեցում էր։ Իսկ հետո կապանցի զինյալը Ղուբատլիի սրտում հշրեց ազերիների հորինած Ղաչախ Նաբիի լեգենդը ու նրա ճողոպրած հետնորդներից նվեր ստանալով գրադի, հրթիռներն ու տանկերը հառավոր արշավով մտավ Զանգելան ու հաղթության դրոշը պարզեց Հորադիզում։ Խիզախ հայորդին Հորադիզի սահմանային ուղեկալից գողոնակ զննեց հայրենի եզերքի անդորը, հրճվեց կենսախին տարաքսով, ջուրը դեմքն առավ և իլուր աշխարի ազդարարեց։ Արաքսը մերն է։ Եսի մեր ջուրն ապետ, եսի մեր ջուրն է։ Շուրջ 20 տարի Կապանի երկրամասում անդոր է։ Այստեղ թակավորում է արյամբ ու հաղթությամբ ձեռք բերված խաղաղությունը։ Իսկ պատերազմը արդեն հիշողություն է, պահ տված մարդկային սրտերին ու գրքերին, թանգարանների պահոցներին, որպես հաղթության անմարկ անթեղ, այստեղ ամենուր իշխում է հաղթանակի խողն ու խրատը, տքնանքով ու խիզախումով մահին հաղթած անպարտ կապանցու պայծառ դիմագծերը։ Սրաշեն բարձրացող ճանապարհին անցորդին ուղեկցում է նահատակ կապանցիների հուշակարը։ Ավերակ Խրամատի կողքին անմահ փառքի են արժանացել 4 նահատակ հերոսներ, որոնք մինչև վերջ դիմակայելով թշնամուն զարկվեցին, բայց անառիկ մնաց կապան աշխարը։ Հեմա Մայրիկը դեռ պահպանել է այն անկյունը, որտեղ պահում ու կերակրում էր Սրաշենը ազատագրող մարտիկներին։ Հիմա թշնամու դիրքերը 100 կիլոմետրով հետ են շպրտված, և Հեմա Մայրիկը անչափ ուրախ է, որ կրկին հանդիպեց իր ազատարար որդիներին։ Պատվազգաց հայուին իր տունը չլքեց, անտեղ չթողեց, վերադարձավ ու ամուսնու Սեյրանի հետ նորոգեց հայրենի տունը։ Անցյալի կորուստները դառն են, բայց սևազգեստ մայրը լիահույս է, որ իրենց երկիրը պաշտպանող հայի տեսակը երբեք չի վերանա։ Նա մեղմ ժպտում է, ժպտում հաղթողի ինքնավստահ հանգով։ Հաղթեց կապանը, կապանը հաղթեց, որովհետև պարտվելու, գաղթական դառնալու ավանդույթ չուներ։ Սինուքում ընդունված է դարերը կարևորել տարած հաղթանակներով։ 20-րդ դարը Կապանի, Սյունյաց աշխարի, Արցախի և համայն հայության համար դարձավ ընդմիշտ հավերժելու հաղթական դարաշրջան։ Ժամանակն իր միատոն ընթացքն է ապրում։ Այդ ժամանակին համընթաց կապանցին նորոգեց լեռների շուրթերին ծվարած վանքերը, վահանավանքի ավերակներին նոր շունչ ու նոր կյանք պարգևեց, իր երկնարակ աղոթքն հնչեցրեց նորակառույց եկեղեցում ու վերադարձավ խաղաղ կյանքի։ Հարգանքի ու խոնարհումի այս թանգարանում ավել կամ պակաս սխրանքի պարգևերը չեն մրցում և չեն գրանցվում։ Այստեղ լուռ ու համերաշխ հանգչում են նույն ուխտի ամբեկ քաջերի անունները, հանգչում են կող կողքի, համաչապ ու միանման շիրմաքարերի տակ։ Այստեղ
կապանի եղբայրական երաբլուրում նրանք են, ովքեր իրենց մահով հայոց նորօրյա պատմությանը պարգևեցին մի նոր փառապսակ, նրանք, ովքեր իրենց նահատակումով հայոց լեռնաստանում թագադրեցին խաղաղության ժպիտը, որով օծվում են կապանի խաղաղ առավոտները։ Ամեն առավոտ լեռնային սեգ արծիները թռչում են խոստոպի անարիկ ժայռերից ու ճախրանքի թևերը բացած պտույտ են գործում կապանի երկնակամարում։ Հետևեք այդ թռչքին և կհասկանաք, որ խրողտ արծիները հաղթանակի խորհրդանիշն են, որ ուժի, գեղեցկության ու ազատության կամքն ու խորհուրդն են կրում իրենց զորավոր թևերի վրա։ Արծիները չեն մեռնում, ոչ ոք չի տեսել արծվի մահը, որովհետև նրանք անմահ են։ Արծիները սրընթաց ճախրանքով ելնում են վեր ու ձուլվում երկնքի կապույտ անմահությանը։ Իսկ այստեղ, անսահման հորիզոնի մշուշոտ ծիրում, հաղթորեն բազմել է հավերժակյաց տիրակալը, խոստուպը, նրա լայնածավալ լանջին զուս փամփերությամբ արժանավոր հեծյալին է սպասում ջահել կրակոտ մի երիվար, որ հաղթամարտի հորձանքը սլանա քառատրոփ վարգով, աննահանջ վարգով։